Camp Mobile. Ko Tavaim Banka. Arat Newsemi եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի դեկտեմբերի 8-ի թողարկումը։ Տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Հայաստանը 2.9 միլիոն դոլար դրամաշնոր է ստացել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված դպրոցականներին աջակցություն տրամադրելու համար։ Ըստ Համաշխարհային բանկի հայտարարության, Հայաստանը ընտրվել է պետության և խաղաղության կառուցման հովանոցային հիմնադրամի նոր դրամաշնոր ստանալու համար։ Երկրի 200-ից ավելի դպրոցներում Լեռնային Ղարաբաղի շրջանից տեղահանված երեխաների և դեռահասների հոգեկան առողջությանը և հոգեֆիզիկական վիճակին օժանդակելու համար։ Դրամաշնորով ֆինանսավորվելու է Համաշխարհային բանկի և Դասավանդիր Հայաստան հիմնադրամի կողմից առաջիկայում համատեղ իրականացվելիք ծրագիրը՝ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնի և Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի հետ համագործակցությամբ։ 2.9 միլիոն դոլար դրամաշնորային գումարը կուղվի Հայաստանի դպրոցներում տեղահանված երեխաների և դեռահասների սոցիալական ինտեգրմանը և դպրոցների անձնակազմի կարողությունների զարգացման ու մենթորինգին, տեղահանված երեխաներին և դեռահասներին, նրանց ընտանիքներին և ընդունող համայնքների աշակերտներին հոգեկան առողջության և հոգեբանասոցիալական համապատասխանեցված աջակցության տրամադրման համար։ Հայաստանի և Չինաստանի միջև առևտրի ծավալը 9 ամիսներին գերազանցել է 1.5 միլիարդը։ Հայաստանի և Չինաստանի միջև առևտրի ծավալը 2023 թվականի 9 ամիսների ընթացքում գերազանցել է 1.5 միլիարդ դոլարը։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի դեսպան Յուն Ֆանը Եվրասիական հետազոտությունները ժամանակակից Չինաստանում և Եվրասիայում 5-րդ համաժողովի ժամանակ։ Դիվանագետը նշել է, որ Չինաստանը Հայաստանի երկրորդ խոշորագույն առևտրային գործընկերն է հայկական ապրանքների իրացման մեծ շուկայով։ Այս տարվա առաջին 9 ամիսներին առևտրի ծավալը գերազանցել է 1.5 միլիարդ դոլարը, ինչը 30%-ով գերազանցում է նախորդ տարվա արդյունքը, ասել է Ֆանը։ Նրա խոսքով, ավելի քան 20 հայկական ընկերություններ ավելի վաղ մասնակցել են Պեկինում կայացած արտահանման միջազգային համաժողովին։ Չինացի դիվանագետը փաստել է, որ երկու երկրների համագործակցությունը տարբեր նախագծերում մշտապես ընդլայնվում է։ Օրինակ, Չինաստանը մասնակցում է Հյուսիս-Հարավ Մայրուղու շինարարությանը, արևային էներգետիկայի հետ կապված նախագծերին Հայաստանի հանրային հեռուստաընկերության վերազինմանը։ Դեսպանը նաև մատնանշել է կրթության ոլորտում համագործակցությունը, թիմ մարմինների մակարդակով փոխգործակցությունը։ Ազգային ժողովն ընդունեց օրինագիծը համաձայն ոժի օնլայն տաքսիները հաջորդ տարվանից կհաշկվեն։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանը նշեց, որ օնլայն տաքսիների ոլորտը օրենսդրորեն չի կարգավորվում, ինչի հետևանքով ոլորտում բացակայում են վերահսկման հստակ մեխանիզմները։ Օրենսդրական փաթեթով առաջարկվում է էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրման ծառայության հասկացությունը սահմանել որպես ոչ կանոնավոր ուղևորափոխադրում։ Էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրման պատվերներ ձևակերպելու և փոխանցելու գործունեությունը սահմանել ծանուցման ենթակա գործունեություն, սահմանել պատվերի վճարման էլեկտրոնային հսկիչ դրամարկղային կիրառության և պատվիրատուին էլեկտրոնային կտրոնի տրամադրման պահանջ։ Յուրաքանչյուր փոխադրման համար սահմանել արտոնագիր տրամադրելու պահանջ, որի պետական տուրքը կանխիկ դրամով վճարման դեպքում 2024 թվականի սեպտեմբերի 1-ից կկազմի ընդհանուր արժեքի 2%-ը, 2025 թվականի հունվարի 1-ից 3.5%-ի չափով, 2026 թվականի հունվարի 1-ից 5%-ի չափով։ Առաջարկվում է ազգային պահուստի կառավարման պատասխանատու նշանակել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը։ Խորհրդարանը քննարկում է կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին և կիս ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ Էդուարդ Հակոբյանը տեղեկացրեց, հիմնական կարգավորումները թանկարժեք մետաղների մասին օրենքում են։ Նրա խոսքով իրավական ակտերի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության պետական և ազգային պահուստներում առկա թանկարժեք մետաղների և քարերի համալրժման, հաշվառման, օտարման և դրանց հետ կապված այլ գործառույթների իրականացումը ոլորտային պետական մարմիններին փոխանցելու և այդ գործառույթների արդյունավետ իրականացումը ապահովելու անհրաժեշտությամբ։ Ունենք երկու խումբ փոփոխություններ, նախ առաջինը պետական պահուստ։ Ինչ է պետական պահոստը թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի, դա պետական սեփականություն հանդիսացող թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի, ինչպես նաև դրանց հետ կապված իրերի հանրագումար է, որոնց հետ կապված բոլոր գործառույթները ներկայումս իրականացնում է ֆինանսների նախարարությունը, չնայած այն հանգամանքին, որ դրանք ըստ էության պետական գույք են։ Եվ գիտենք, որ կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքով
պետական գույքի կառավարման ոլորտում պատասխանատու մարմինը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարությունն է, ավելի կոնկրետ պետական գույքի կառավարման կոմիտեն, և առաջին խումբ ըստ էության փոփոխությունները, որոնք որ առաջարկվում են, դրանք պետական պահոստի կառավարման և դրանում ներառված գույքի մասով իրականացվող գործառույթների մասով կարգավորումները ուժը կորցրած ճանաչելն է, բացառությամբ իհարկե ազգային պահոստի։ Ֆինանսների նախարարի տեղակալի խոսքով երկրորդ խումբ փոփոխությունները վերաբերում են ազգային պահոստին, որը ներկայումս ըստ էության պետական պահոստի մաս է։ Հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հովիկ Աղազարյանն էլ ասաց, որ օրենքների նախագծի փաթեթը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, նախագիծը ստացել դրական եզրակացություն։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն էլ ներկայացնելով զբոսաշրջության մասին օրենսդրական նոր փաթեթը նաև նշեց. 11 ամսում մեր երկիրը այցելել 2.2 միլիոն զբոսաշրջիկ, որը բացարձակ ռեկորդ է։ Երկու օր առաջ հրապարակվել են արդեն 11 ամսվա զբոսաշրջային տվյալները, ուրախությամբ պետք է ասեմ, որ 11 ամսվա տվյալներով Հայաստան է այցելել 2.2 միլիոն զբոսաշրջիկ, որը Հայաստանի համար բացարձակ ռեկորդ է։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Սեպտեմբերի 8-ի դրությամբ Էկոնոմբանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 399, վաճառվում 407 դրամով։ 1 եվրոն գնվում է 427, վաճառվում 442 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.39, վաճառվում 4.62 դրամով։ Այսօր այսքանը, կհանդիպենք երկուշաբթի, մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր։